եմ Երևանում ծառայողի ընտանիքում, ոնց որ առաջ անձնական թերթիկում դարձնում էին։ Ծնողներս բժիշկներ են եղել, մայրս մանկական քիթկոկոպտի բժիշկ ու այլս դատական բժիշկ։ Մեծացել եմ ոնց որ բոլորը, թաղամասը Սիլաչինը, մանկությունը բավական հետաքրքիր է անցել, հաճախել եմ մսուլ մանկապարտեզ, այդ տարիների հավանականը շատ-շատեր են հաճախել, և այդ տարիքից մանկապարտեզը արդեն լիայդ եկավ իմ նկարչական ունակությունները։ Պատճառ դարձավ այդ նկատելով այդ ունակությունները, ինձ մեր հարևանին լինելով այդ ասպարեզի մարդ ճարտարապետ, ինձ տարավ իր ճարտարապետական այդ հիմնարկը, և այնտեղ տեսնելով իմ աշխատանքները իր կոլեգաները հավանեցին և խորհուրդ տվեցին հաճախել Կոջյանի դպրոց։ Հենց 5 տարեկանից ես հաստատում գիտեմ, որ ես նկարչությամբ եմ զբաղվում, նկարիչ եմ դառնալու, և փոփոխությամբ չի ընթարկվել ոչ մի օր։ Այսինքն, եթե իմ ծնողները բժիշկներ են եղել, շրջապատը բժիշկներ շատ-շատ, ասենք հորեղ բարես բան, բայց ես մտափող չեմ եղել ոչ մի օր, ոչ մի վարկյան։ Այսինքն, տենց որոշված է եղել, տենց էլ շարունակվել է մինչև օրս, ես չեմ փոշմանել, ու կյանքը տենց էլ գնացել է այդ հունով։ Այսինքն, ես աշխատել եմ, ես նկարել եմ, ես խաղացել եմ, ամեն օր մտածել եմ այդ ուղղությամբ միայն։ Բանկությունս անցել է այդ նկարության մեջ, դպրոցական տարիքը, և հետագայում, ասենք, սովորելով ինստիտուտում, նույնպես լիովին դրա մասին եմ մտածել, որ ճիշտ ուղի եմ ընտրել, որ նկարիչ պետք է դառնամ։ Այդպես էլ ստացվեց։ Իհարկե, տղամարդը իր գործը իր ասելիք ունի այդ արվեստում, և անշուշտ բոլոր ասպարեզներում, եթե տենց նայենք, ասենք, բոլոր ասպարեզներում, տղամարդը շատ ավելի լավ է իրեն դրսևում, քան կինը, կերպարվեստում նաև։ Ու քանդակ անելու մեջ տղաները ավելի շնորհքով են քանդակության մեջ, քան աղջիկները, ու աղջիկները բնատուշ գույնի զգացողություն իրենց մոտ ավելի լավ են զարգացած, քան տղաների մոտ։ Տղաների մոտ ավելի լավ է զարգացած ֆորմայի զգացողությունը, ծավալի, տոնայնության և այլն։ Դրանով են տարբերվում տղաները աղջիկներից։ Տղամարդուն դասերակել պետք է օրինակով դասերակես, քո վարվելաձևով, ոչ թե խոսքով։ Խոսքը իմ հայրս էլ ինձ խոսքով ոչ մի բան չի դասերակ, չի ասի, սենց պետք է անես, սենց պետք է անես, նա իր վարքով, իր ձևով, իր ապրելաձևով դասերակել է ինձ, ու ես եմ անում։ Այսինքն, ես ինչ որ անում եմ, դա արդեն իմ խոսքն է, իմ որդում։ Այսինքն, նա ինձ նայելով, ինձ տեսնելով, հետևելով, նա նույնպես ընտրում է իր հետագա քայլերը, և չի սխալվի, եթե այդ ձևով եմ։ Ուրեմն, դասերակությունը խոսք չի, որտև նույնիսկ ուսումնական հաստատություններում, ասենք, ուսուցումը կրթելը, դա ուրեմն խոսքի միջոցով է արվում, այսինքն այդ ձևով, իսկ դասերակությունը դա վարվելաձևն է, օրինակն է հանդիսանում, ուրեմն դասերակության այդ գործում կարևոր դեր է կատարում է օրինակը, քո անձնական օրինակը։ Ընկերության մեջ նույնպես խոսքը չպետք է քերիշքի, տղամարդկանց մեջ ընդհանրապես շատ խոսել այնքան էլ ընդունված չի իմ կարծիքով, որտեղ տղամարդը շատ խոսելու դեպքում կարող է շատ խոստումներ տալ ու չկատարել։ Դրա համար ես ինքս շատ քիչ եմ խոսում, քիչ խոսքան եմ ընդհանրապես, որտեղ վախենում եմ մի բան խոստամ ու չանեմ, դրա համար եթե խոսք տվեցի, եթե նույնիսկ տուժեմ, պետք է անեմ, այդ խոսք տվածս պետք է կատարեմ։ իսկ մարդիկ կան, հազարատ խոսք են տալիս, ասենք շատ բաներ են ասում, այդ պահին դուրն է, դուրը գալիս է, իհարկե որ խոսք են տալիս, շատ է դուրը գալիս, բայց այդ պահը անցնում է, և ժամանակը գալիս է, որ պետք է կատարվի, այդ խոստումը ու չի կատարվում, և հակադիր, ասենք, ուրեմն բացական երևույթ է արդեն դառնում այդ մարդու համար։
Դամր ավելի լավ է քիչ խոստաս, քիչ խոսես, քան շատ բան ասես ու չանես։ Համար դա է։ Եվ ընկերության մեջ լուր ընկերություն եմ ես սիրում ընդհանրապես։ Կարիք չեմ զգում ասել դու սխալ ես, դու ես ճիշտ չարեցիր կամ բան։ Եթե ես ասենք մի քիչ իմ վերաբերմունքս մի փոքր փոխեցին, ես կզգա թե որ ինչ-որ մի բան է ինչի։ Եվ լուր, էլի լուր, մի քանի խոսքով, մի քանի բառով կարող ենք վերականգնել մեր ընկերությունը։ Եղել է դեպքեր, ասենք որ նեղացած եմ եղել ընկերությունից կամ ինչ-որ բան, բայց միշտ ներել եմ, որտեվ ինձ թվում է, եթե ընկերը կամ մոտիկ մարդը ինչ-որ մի քայլ է արել, որ ես դուր չի եկել կամ ինչ-որ կարելի ասել դավաճանել է այդ ինչ-որ ընկերության մեջ, ես համարում եմ, որ դա կարող է պատահել իր ցանկությանը չի եղել, ուղղակի ստացվել է այդպես, և կյանքը այնքան կարճ է, որ չարժի ինչ-որ չներել։ Ես իմ կյանքում ուզում եմ տենց օր հիշել կամ դեպք հիշել, որ ինչ-որ մեկին տենց խիստ վիրավորած ըլնեմ կամ նեղացրած ըլնեմ, չեմ կարա տենց մտաբերեմ, և ոչ թե ես իմ համար եմ ասում, տենց է, ուղղակի տենց է, տենց բան չի եղել ընդհանրապես, որ ինձ կարող չներեմ։ Տղամարդ այդ ընկերությունը ավելի ամուր է իմ կարծիքով, ավելի, որտեվ այդտեղ այդքան նախանձություն իմ կարծիքով չկա տղամարդ միջև։ Ես տենց եմ կարծում, իսկ կանանց մեջ, աղջիկների մեջ երևի թե ավելի շատ նախանձությունը շատ է, և կարող է նույնիսկ ցույց տամ, որ շատ մտերիմ եմ բան, բայց չցանկանան լավ է։ Ես այդ ձև եմ ընկալում ընկերությունը, ցանկանում եմ ընկերս բարձր լինի, լավ լինի, դրանով ես ինքս եմ բարձրանում։ Դեպքեր են եղել, որ ասենք ընկերս ինչ-որտեղ սայթակել է կամ ինչ-որ թույլ է եղել պահին, ես ցանկացել եմ բարձրացնել, որտեվ եթե ընկերս իջավ, ես էլ եմ իր հետ իջնում այդ միջավայրում, որտեղ ես կամ, և փորձում եմ միշտ իրան բարձրացնել, և իմ կարծիքով իմ ընկերներն էլ այդ ձև են իմ հանդեպ։ Քանդակելուց, տղամարդ քանդակելուց կամ կին քանդակելուց տարբեր է դա, իհարկե, բայց ասում են, եթե նկարիչը մտածեց կնոջ մասին որպես կին, այդ դեպքում նա չի կարող ոչ քանդակի, ոչ նկարի, այսինքն այդ պահին նա կտրվում է այդ ամենիչից, այդ վիճակից, ուրեմն զգալու որպես կին, որտեղ արվեստ, բայց ինչ որ մի տեղ նա զգում է, որ կին է քանդակում կամ նկարում, լավ նորից է դիասեմ ես, այդ մոմենտը կա տենց բան կա էլի, ասենք եթե կին ես նկարում, եթե կին ես նկարում, եթե դու իրան զգաս այդ պահին, որ նա կինը, կինը զուտ սեռական բան ու ասենք սենց, որ ասենք տղամարդ կին հարաբերություն, ապա այդ դեպքում նկարը չի ստացվի, ոչ քանդակ է, այդ պահին դու պետք է զգաս կնոջ կերպարը, ոչ թե նրա արտաքինը մենակ, այլ կերպարը, այդ դեպքում աշխատանքը կստացվի։ Կնոջ կերպարը ինձ համար, էտալոնը ինձ համար մայրս է, կնոջ, և իմ կարծիքով շատ-շատ տղամարդկանց համար մոր կերպարը դա իր կնոջ կերպարն է իր համար, որտև ես իմ մոր մեջ տեսել եմ իր բարություն և ազնվություն, ամուսնու հանդեպ ուրեմ մեծ սեր տածող ազնվություն, և ընտրելով իմ կնոջը նաև ես այդ չափանիշներով եմ նայել, ոչ միայն արտաքինը գեղեցիկ պետք է լինի, նաև հոգին գրավող լինի, այսինքն ցանկալի լինի քեզ համար, որ ներդաշնակություն լինի, և կարևոր է այդ պահին, որ կինդ նույն ուրեմն միջավայրից դուրս եկող լինի, դա շատ կարևոր է էլի ընտրության ժամանակ, որտեվ եթե կնոջդ ընտանիքում գերիշխում է մայրը, ասենք մայր իշխանությունը, այդ դեպքում այդ ամենչը տեսած աղջիկը նաև այդ նույն բանը կցանկանա անցկացնել նաև քո ընտանիք, իսկ դա արդեն հնարավոր չի ընդունել, դա համար կարևոր է, թե կինդ որտեղից է ասենք գալիս, կամ ընկերուհիդ, կամ ծանոթ անձնավորությունը, կին արմատը,
ընտանիքը ներդաշնակ պետք է լինի, եւ քին եւ տղամար ներդաշնակ պետք է լինի, այսինքն քինը պետք է քին լինի, տղամարդը տղամարդ, այսինքն պետք է մեկը մեկին լրացնի, բայց կարևոր հիմնական խնդիրները դրվածա տղամարդ ուսերի, ոնց էլ ուզում ես վերցնես, կարևոր խնդիրները պետք է տղամարդը լուծի, եւ այտենց է ուժեղ տղամարդուն թույլ քինա պետք, իսկական կին, էլի որ այնս կլասիկ բան որ վերցնեն, կինը պետքա թույլ լինի, ասում ենք ուժեղա, դիմաց ունա, բան այդ ամեն ինչը կա, բայց հոգով ինքը պետքա թույլ լինի, եւ իր կողքին պետքա ուժեղ տղամարդ, եւ հակառակն էլ արվում, ուժեղ կնոջը թույլ տղամարդ է պետք, ասենք այնս դեպքեր շատ կան, մեկը մեկին էլի լրացնում են իրանք, որտեվ թույլ տղամարդը առանց ուժեղ կնոջ էլի կորած մարդ է, բայց այդ դեպքում կինը բախտավոր չի լինում, կինը եթե կնոջ կնոջը հարցնես, դու ամեն հարցերը դու ես լուծում, ես ես ամեն ինչ, տնտեսական կարևոր հարցերը քո ձեռն է, դու երջանիկ ես, ինքը կասի ոչ, որտեվ կինը ուզում է իր կողքին տեսնել ուժեղ տղամարդ, նեցուկ մեջքին, այսինքն այն պարիսպը, որը շրջապատում է ընտանիքը, այդ տղամարդն է, կինը իր գործով պետք է զբաղվի, իհարկե տան հոգսերով, երեխայի դաստիարակությամբ, ամուսնու պետք է սիրի որպես իր մեծ երեխայի, ես տենց եմ ընդհանրապես, որտեվ տենց է, եթե հարցնեք կնոջը, նա իր ամուսնու սիրում է որպես իր երեխայի, եթե տենչի ուրեմն սեր չկա, տենց խոսքա չէ, որ ասում են տղամարդը պետք է որդի ունենա, ծառ տնկի, տուն կառուցի, այդ լավ է այդ ասված, ու հիմքը դա է, բայց դա շատ քիչ է, որ տղամարդ լինես, տղամարդը պետք է բարի լինի, որտեվ ինչքան ուժեղ, ինքան բարի, տենց է ընդհանրապես, էլի չես տեսնի ուժեղ անձնավորության եւ տենց չար անձնավորություն, տենց բան բացառվում է, պետք է խոսքի տեր լինի, պետք է կարողանա դժվար պահին, ասենք, հարցերը ճիշտ լուծի, այդպիսին էր իմ հայրը, այսինքն ինքը շատ չոր բնավորություններ, բայց շատ էլ նուրբ էր հոգին, կարող մի հասարակ բան, սենտիմենտալություններ, կարող շատ հասարակ բանից արտասվեր, այդ չորությունը, այդ կտրուկ լինելը, այտենց վստահ իր վրա, իր ուժերի վրա, այդ ձևի տղամարդ էր, ու կարող մասնագիտությունից էր դա գալիս, դատական բժիշկ էր ինքը, ու պատական չէ, որ այդ մասնագիտությունը ինքը ընտրել էր, եթե իր բնավորության մեջ դա կար, իսկ մայրս հակառակ, շատ բևեռներ էին իրար, տարբեր, ու այդ պլուս մինուսի նման ոնց որ գալ իրար կպնում, այդ եթե երկուսը մինուս ունեն, չես ստացվի կամ պլուսը, այդ պլուս մինուսի այդ մոմենտը կար, այդ լիցքերի տարբերությունը, ես ընդունում եմ, ասենք այդ բևեռների ավելի շատ մեծ լինելուն, այդ բևեռների տղամարդու եւ կնոջ, որ տղամարդը ավելի շատ երևա, ուրեմն որպես տղամարդ, կինը պետք է շատ թույլ լինի եւ հակառակ, ուրեմն այդ բևեռների տարբերությունը պետք է տեսանելի լինի, իսկ հիմա որոշ տղաների մոտ տեսնում ես այդ բևեռացումը, ինչ որ ասած ջնջված է, տարբերությունը քիչ է, իր կյանքում տղամարդը պետք է ուրեմն որոշակի մասնագիտություն պետք է ունենա, պետք է իրեն հաճելի աշխատանք ունենա, փող վաստակի, ընտանիք ունենա, այդ ընտանիքը կարա բարվուկ վիճակում պահել, եվ հոգևոր հարուստ պետք արնի նաև, եվ այդ հարստությունը գիտելքն է պետք է կարողանա փոխանցել իր ապագա սերունդին։